Warum ein Wasser doppelt? Warum ein Wasser doppelt? Ah ja. Yes. Davon. Anhach davon. Kadri Janin. Tens. Trio. Dann haben wir es dann ganz gut. Մեր սպորտային բաժնում երկու հոգով են բաժնում, երեք հոգով նախագիծն է տենց պահանջում, որ երեք հոգով բաժնենք որպես շոու։ Այս անգամ ուրիշ ձևա, իլի զելեմ կակ միս կազալի, իլի կակ միս կազալի կակ զելեմ։ Պետք է ջղայն լինել բարի մեջ։ Ուղիշ։ Այո, ջղայն։ Հեշտ չի անի համար, որտեղ տանջում ենք բարի մեջ, բարդ է բարը շատ։ Գնաց, անցած է։ Ջարդու խուրդ ենք անում անի։ Չեն կարող քսեն։ Քսում են ինձ գետնի, ինտենց վրացնում են, ինչ ուզում անում են։ Ռաս, այս տեկը բավ, եթե չի կպնում, սխալ այրը։ Ոչ ինչ, ես ենց պարի ժամանակցուց կտամ։ Ինչ։ Ամեն ինչ։ Եթե դու այդ օրը վատ պարես, մյուս պարը պարելու է Սերգեյ Դանելյանին, դու այսպես խոստանում։ Սարաշ։ Петрос и Давид. Барсаринг Цапару Мани. Наев Шурагалу Суленг Хайтум Давидин. Георг Хантрем. Շատ բարդ համար էր, շատ գեղեցիկ համար էր բեմադրված։ Անիջան, դեմքով ուզում էր ցույց տալ այդ բնավորությունը ու ցույց էր տալի, բայց բնավորությունը ավելի շատ բարի արտահայտում են մարմնի ճիշտ դիրքերը, որը կոմոդ մի քիչ թերեր։ Այսքանը։ Վարդուի։ Ինձ ամենաշատը դուր եկավ, որ Անին չի բարի Սերգեյի հետ, որտեվ այդ սպարը ստացվեց նրա մոտ, ապրես Անի ջանը, այս սպարը տել ավելի լավներ, քան հայկական և միքսի տարբերակը, բավականին բարդ լուծումներ են և դու հաղթահարեցիր կար գեղեցիկ դիմախաղ, ինձ դուր եկավ քո կերպարը, մեկ քայլ առաջ էր կարծում եմ այս սպարը, ապրես։ Սերգեյ։ Լավ է, որ հետս չես պարի, որ խայտարակ կլնեի։ Դու։ Ես երկե ես, հա, ուրախացի, քեզ մար եմ ասում, որ ինքնա գնահատական միշտ բարձանա։ Հա, ինչ ասում, իրական միս կապես են պարից ավելի լավ էր, ուշատ անարդարացի էր, երկուսով երկու տղա ընգել էիք էտ աղջիկան սպանեցիք վերջում բան, լավ չ Կերպարի մեջ է դեմ։ Կերպարի մեջ էր, հա, բաս մեկ-մեկ կուզեի ինչ-որ երանքներ լիներ ամենայան, դե բս ոչ մի տենց կիչ էմոցիա ստացա ամենայան, դե բս մի կիչ կարել էր ավելի շատ տալ, հա։ Շնորհակալություն, Սերգեյ։
խառը մտքերի համար, պարոն Կարապետյան, խնդրեմ։ Ես որպեսի խառը մտքերի նորից չկրկնեմ, մի քանի բառով կասեմ, շատ ռիթմիկ էր, շատ երաժշտական էր, երաժշտություն չկար, ռիթմեր էին եւ այդ ռիթմի մեջ լավ էր, շեշտերը տեղին էին, պահած են նորից իսպանական դրամատուրգությունը, Պասադովլին յուրահատուկ շարժումները կային, ինձ դուր եկավ համարը եւ ամենակարևորը այն դու սա յուրացրել էր, շատ սա շատ ավելի հեռու էր նախկին կատարումից, շատ տարբերություն կար եւ դու յուրացրել էր, որ յուրացրել էր իր պարը։ Շնորհակալություն։ Ասա ինձ լավ, որ Սերգեյ չենք բալի, չէ՞, եթե մի անգամից։ Ինչի՞ չէ, ինչի՞ ոչ, կարելի է փորձել։ Այսինքն մի օպե, հա՞։ Այո, ինչի՞ ոչ։ Այսինքն եթե մարդ ես, Սերգեյ այդ բարեր կբարեր։ Իհարկե։ Լավ չի, լավ, մեկ էլ կարճ մի հատ ասա, առաջին անգամ որ երեքով են պարում, դժվար չի։ Հազար դու ես շատ աշխատել։ Մնաց, հա։ Հետաքրքիր էր աշխատել շատ, տրիոն բարելը դժվար է ահագին, բայց հետաքրքիր էր, դա կարող ասեմ, շնորհակալ եմ Դավիթին, որ մեր հետ բարեց։ Մենք էլ ենք շնորհակալ Հայտնում Դավիթին, ճանապարհ ենք Անի եւ Պետրոս։ Անի, Պետրոս եւ Դավիթ, ապրեք, ես ձեզ շնորհավորում եմ։ Բոլորս խոսեցինք այն մասին, Անին կպարի պարոն Դանիելյանի հետ, թե ոչ, բայց Պետրոսը պիտի որոշի։ Դե ասա, Պետրոս, գոհես կպարի թե չէ։ Ես կարծում պիտի պարի հենց։ Պիտի պարի Դանիելյանի հետ։ Ում ես ուզում պատժել դրանով, Սերգեյ Դանիելյանի թե Անի։ Չէ, դու պարոն ես։ Հող պարել լավ, շատ լավ։ Եթե բոլորը պատրաստ են ակնդրել այդ գեղեցիկ պարը, ապա հիմա գնահատենք, ըստ այդմ կհասկանանք, խնդրեմ։ Գևորգ 8 Վարդուհի 8 Սերգեյ 9 Գագիկ 8 Շնորհավորում եմ ձեզ եւ հաջողություն եմ մաղթում։ Ձեզ էլ սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնում եմ, որ պետք է քվեարկել Անի եւ Պետրոս Զիկի հերթական